Եթե չեմ սխալվում, այդ հարցին էլ մենք ապրիլի 19-ին հայտարարությամբ պատասխանել ենք, առնվազն հայտարարության մեկնաբանություններով պատասխանել ենք, որ սահմանազատման հանձնաժողովները կորոշեն հերթականությունը, թե ինչ հերթականությամբ են իրականացնելու սահմանազատման գործընթացը։ Նկատի ունեմ, եթե ձեր հարցն այն է, թե այս պահին որոշված է արդեն, ոչ այս պահին որոշված չէ, որովհետև կանոնակարգը պետք է մտնի ուժի մեջ, կանոնակարգը մնացած փաստաթղթերով պիտի հանձնաժողովները աշխատեն և որոշումներ կայացնեն։ Ինչ վերաբերում է COP29-ին, մենք պատշաճ ժամանակներում կկայացնենք որոշումներ։ Այս պահին ես պիտի ուղիղ ասեմ, որ մենք չունենք որոշում և իհարկե ընդհանուր իրադրությունը, պրոցեսները, մթնոլորտը այդ որոշման վրա չեն կարող չազդել։ Եվ եթե հիմա տեսական խոսենք, տեսական որևէ որոշում բացառել չի կարելի, նայած թե այդ արդեն իսկ ամենավերջին հնարավոր ժամկետում, երբ որ մենք պետք է որոշում կայացնենք, ինչ իրադրություն կլինի։ Եվ իրադրության գնահատմամբ մենք կայացնենք որոշում։